Հայաստանի կինոմատոգրաֆիստների միությունը այսօր ընտրեց իր նոր նախագահին։ Վերընտրվեց Ռուբեն Գևորգյանցը։ Հերթական համագումարում ողջունի խոսքը վստահված էր մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանին։ Կարծում եմ այն ամենայնին, որ այսօր իսկապես տոն է, որովհետև նոր մտնելուց բոլորը իրար ողջունում են եւ շնորհավորում են։ Մեզանում ընդհանրապես ստեղծագործական միությունի նկատմամբ մշտապես կա բարձր, այսպես շատ հետաքրքրություն նրանց գործունեության նկատմամբ։ Իսկ կինոմատոգրաֆիստների վերընտրված նախագահ Ռուբեն Գևորգյանցը համագումարի անհրաժեշտությունը բացատրեց մարդկային պարզագույն զգացմունքներով։ Մենք բոլորս իրար կարոտել ենք։ Այնուհետև Ռուբեն Գևորգյանցը խնդրեց հավաքվածներին 1 րոպե լռությամբ հարգել այն 19 անդամների հիշատակը, ովքեր այլևս իրենց հետ չեն։ Կինոմատոգրաֆիստների նախագահը անդրադարձավ նաև Դիլիջանում գտնվող միության տանը, որն արդեն վաճառվել էր պետությանը 1.482.000 դոլարով։ Եվ դա շատ խելոք բաներ, որ մենք արեցինք։ Մենք հիմա որոշակի գումար ենք տալիս հանգստանալու համար մեր միության անդամներին։ Նախ եւ առաջ մենք բարձրացրեցինք 26,000-ից մինչև 40,000 դոշակները։ Նա կարևորեց նաև կինոռեժիսորների ակտիվ մասնակցությունը հայաստանյան կինոիրադարձություններին, նշելով, որ այս պահին իրենք պասիվ են։ Ես կուզենայի, որ ապագա ղեկավարությունը, նախագահան ավելի ակտիվ աշխատեն։ Բայց հավատացեք ինձ, որ ակտիվությունը ձեր կողմից էլ պետք է ակտիվություն լինի։ Մայր Ստեփանյան, Կարեն Չիլինգարյան, ԱԻՓ։